Նիկոլ Փաշօղլի տրյապկա, էլի ես եմ։ Ինչի համար եմ ասում քեզի տրյապկա, եթե դու մեր հայ առաքելական եկեղեցու հասցեի նման արտահայտություն չանեիր, ես քեզ չէի ասի տրյապկա, դու ես թույլ տվել, որ քեզի ասեմ տրյապկա։ Ուրեմն նայում ես հայ առաքելական եկեղեցու բակում եմ, մեր Էջմիածնի մայրաթոռում Սուրբ Էջմիածնում, մի հատ ոչ արմատուրա կա, ոչ քո ասած տրյապկեն կա, ոչ կոշիկ կա, նայում ես, դու սենց կյանքում մաքուր բան տեսել ես, բակ տեսել ես, այնքան ես խոզի մեջ ապրել երրորդ մասում, որ չես էլ իմանում մաքուրն ու խոզությունը որն է, այդ մեկ։ Երկրորդը, մյուս անգամ չփորձես մեր երեխաների հասցեին նման արտահայտություն անել, թե բա երեխաները ծնողների սեփականությունը չի, բա ում սեփականությունն է։ Եթե քո երեխեքը քո սեփականությունը չի, դա չի նշանակում, որ մեր երեխեքը մեր սեփականությունը չի։ Եւ երրորդը, որ սրբազանի հասցեին որ հայտարարություն ես գրել, չեմ անում, որ սրբազանի նկատի ունես, այդ գրառումը քեզի է վերաբերվում, դու քո ընտանիքի վրով ես գրել, որ սրբազանից ես արա հղի մնացել, լավ իմացի, հենց սրբազաններն է քեզի դոմփելու են, սենց որ շարունակվա։